Թուրքիայի գոյատևման բանալին այս տարերով չի գրված եղել այդ գիրքը, գրված է եղել այն ծուրտիկ մուրտիկ տարերով, բայց թարգմանությունը մեզ տալու ժամանակ գրել էին նաև այս տարերով, դրա համար գրեցին նաև այս տարերով, լաթին գրվող տարերով, հայերի ստեղծած։ Ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Գտնենք այս պատասխանը, ինչու է Թուրքիայի համար կարևոր իր գոյատևման բանալին, և որն է այդ բանալին։ Եթե մենք դիտարկում ենք Թուրքիա կոչված այդ տարածությունը, ապա նա գտնվում է 68% ծովերի մեջ, միայն մի մասն է ծովերից հեռու, այսինքն մեզ այստեղից կտրել բերել են այստեղ։ Բայց հիմա նաև մեկ ուրիշ հարց, այս մասը և միևնույն ժամանակ Բյուզանդա կոչող այս ամբողջը, ինչ է իրենից ներկայացել, դա ոչ ոք չգիտի։ Եթե մենք այսօր ասում ենք Արցախ, նույնպես շատ երկրներ չգիտեն, և ամոթալի չի ասելը նաև, որ Հայաստանը բնակների մեծ մասը Արցախ կամ Նագորնի Ղարաբաղ ոչ ոք էլ այդ մասին չգիտեր մինչև 1988 թվականը, և դրանից հետո նույնպես չգիտեին, նույնիսկ չէին հասկանում ինչի մասին է կռիվը, եթե ճիշտը խոսենք։ Եվ այսօր այդ մարդիկ են միայն մնացել Հայաստանում, բայց թողնեք տնտեսական և այլ տիպի հարցեր, այսօր քննարկենք, ինչու Անգլիան բերեց թուրքերին և տեղավորեց այս մասում։ Եթե մենք Օսմանյան կայսրությունը դիտարկում ենք, ապա Եգիպտոս և այլն, Իրաք, այս ամբողջը գտնվել է իրենց տիրապետության տակ, Եվրոպայի մի մասը։ Ինչի համար էր դա արվում, ինչ էր Թուրքիային հարկավոր այդ մասերը ամբողջության, որպեսի այդ վայրակ ցեղախումբը ավերի։ Այդ վայրակ ցեղախմբին տրվել էր միջոց, որպեսի ինքը Ալթայից տեղափոխվելով երկիր մոլորակի լավագույն մասը, կարողանա այդտեղ ոչնչացնել հայկական գենը, ոչնչացնել ամեն ինչ։ Եթե մենք դիտարկենք 40 օրվա պատերազմը, ապա 40 օրվա պատերազմում ինչ տեղի ունեցավ։ Չխոսենք այն ամենի մասին, որ Լևոնի ժամանակ մենք հաղթել ենք, սկսած սրանից առաջ 5000 տարի առաջ, 4700 տարի առաջ, և մինչ օրս ոչ մի պատերազմ տեղի չի ունեցել ոչ մի տեղ։ Մենք երբեք չենք հաղթել և մենք երբեք չենք պարտվել։ Սա մի խաղ էր, որը Անգլիան կազմակերպեց նրա համար, որպեսի հայերին ոչ միայն բակտերիալական 9 լաբորատորիաների միջոցով, թուրքական ապրանքներ ներմուծվելով, Ղարսի արտադրած այդ պեչենի մեջենի ուտելով, լվիկի և այլն այդ հացը և պուրի թե հաց այդ, որը Հայաստանի մեծ մասի ուտելիքի հիմնական միջոցն է, ալյումինի փոշով հարստացված, որը ռակի բուն է հանդիսանում, աղքատության վերաստիճան պայմաններում, նինիսկ զորքի համար երեք միասին այս երեք սրիկաները պլյուս Նիկոլ կոչված այդ տականքը ոչինչ չեն կատարել,
թե Լևոնի ժամանակ հաղթեցինք, Լևոնի ժամանակ ոչ մի հաղթանակ տեղի չի ունեցել։ Եթե մենք դիտարկում ենք Արցախյան պատերազմից առաջ այս այդ 4 ոչխարներին, Հայաստանի ղեկավար 4 ոչխարներին ոչ թե հայ, ապա ինչ է տեղի ունեցել Լևոնի ժամանակ, Ռոբերտի ժամանակ, Սերժի և Նիկոլի։ Պայմանները տարբեր են եղել 4-ի ժամանակ։ Ամենադժվար պայմաններում հայտնվել է Սերժը, և Սերժը այդ կարամբոլը լավ խաղալով պաստվեց այդ ամենը Նիկոլին։ Իսկ Լևոնի և Ռոբերտի ժամանակ եղել է ամենաբարենպաստ պայմանները։ Ինչու այն ժամանակ անգլիացիք համաձայնվեցին Արցախը տալ Հայաստանին։ Դա միևնույնն է, որ աղքատ մարդու տուն բերեն մի քանի լավ կերած խմած երեխա և այդ երեխաների նույնպես նա պետք է պահի, որպեսի ավելի աղքատանը, որպեսի այսօր հասներ Հայաստանը այս վիճակին, որից հետո խլեր Հայաստանից այդ ամենը։ Դրա համար, եթե դուք ասում եք, առաջին Արցախյան պատերազմում մենք հաղթեցինք և 30 տարի այդ հաղթանակ այդպես մնաց, իրականում դա այդպես չէ։ Եթե առաջին համաշխարհային եք դիտարկում, Տիգրան Մեծ եք դիտարկում, երկրորդ համաշխարհային կամ դիտարկում եք դրանից առաջ հռոմեական կայսրություն և այլն, այդ բոլորը մինչ օրս բոլորը խաղեր են անգլիական կեղտոտ զզվելի խաղեր։ Եվ այդ խաղը ընդունելով մենք, հիմարաբար ընդունելով, առաջինը սովետական միությունում դեմոկրատիային ավատալով այդ Զորի Բալայան և այլն այդ տականքները ջհուտ, և այս թուրքաջհուտ տականքների միջոցով, Հայաստանը այսօր հասցրեցինք մահի, Հայաստանը այսօր մահին գնացող մի երկիր է։ Արցախյան 40 օրյա պատերազմ, նույնիսկ եթե բայրաթաղների և այլնի փոխարեն Ադրբեջանը ունենար ամեն հայ զինվորի գլխին նաև դրված մի հերոստացույց, մի սարգ, որով նրա տեղը իմանար, այդքան տարածությունը 40 օրում հնարավոր չէր գրավել և վերցնել իրեն ձեռքը։ Միևնույն ժամանակ, ինչու դա տեղի ունեցավ այդպես և այդպես արագ։ Այս բոլոր սրիկաներին Լևոն Տեր-Պետրոսյան, Քոչարյան, Սերժ, Նիկոլ, սրանց բոլորին նախ խոստումներ են տվել, որ կնստես այս թագին կանես այսան, հետագայում եկել են և թղթապանակի հաջորդ էջերն են ցույց տվել, որ պետք է կատարես այս գործողությունները։ Եվ նրանք, ինչպես ասում են, զատնի դնելու տեղ ընդհանրապես չունեն և չեն էլ ունեցել, քանի որ ընդունել են ծախվածի, լրտեսի, սրիկայի կրոնը։ Եվ այսօր, եթե Նիկոլին իբր ձայն է տվել Հայաստանի մեծ մասը Ռոբերտից ազատվելու համար, 4 կրակոցով ամբողջությամբ կարող էիք ոչնչացնել այս ամենը։ Բայց դիտարկելով և այս օրերին Հայաստանից եկած մեր ընկերների լրիվ կատարած անալիզի հիման վրա, հայտարարում եմ, որ Հայաստանում արվեստի բնագավառում, գիտության բնագավառում, բիզնես եք ասում, թե առևտուր, աշխարհության բնագավառում և բոլոր բնագավառներում, բոլորը ծախված մեկը մյուսի հետ թելերով կապված սրիկաներ են։ Դրա համար նրանց այդ բոլորին իրենց ժամանակավոր կյանքի, ոչ թե մտածելով իրենց երեխաների համար կամ մտածելով, որ երեխաներին արտասահման կփախցնեն, որը դա արգելում է արտասահմանում գտնվող հայերի
հրահանգով, քանի որ բոլորը կմորթվեն, ապա նրանք ապրում են այսօրվա կյանքով։ Մի մասը նարկաման, մի մասը զորացրված պոռնիկներ, բոզեր, սրիկաներ, ծախվողներ և այլն։ Այն ամենը ինչ մնացել է Հայաստանում, միայն մատերի վրա կարելի է հաշվել մի քանի հոգու։ Եվ Արցախյան պատերազմում ոչ թե Անգլիայից, այլ Գերմանիայից հրահանգ է ստացել այս սրիկա Պուտանկեն, Պուտանկեն իր հրահանգները, քանի որ նա Գերմանիայից է ստանում, Մերկելի միջոցով է ստանում, Անգլիայից հղված հրահանգները, քանի որ նրան բանի տեղ չեն դնում, առաջին կրոգում նա ստանա հրահանգ, նույնը ստանալով Էրդողանը հրահանգներ, պետք է Արցախը ամբողջությամբ հանձնեին այս ոչխարների ոչխար, Ալև կոչված անասունին։ Եվ նրանք այդ բոլորը շատ հմուտ ձևով, շատ արագ կատարեցին, բլից ձևով Արցախը հանձնեցին, բացի դա նաև Նիկոլը Վախի մեջը իբր, և Ալև այսօր Հայաստանի քարտեզն է փորձում ձևավորել, ինչու համար, քանի որ ստացել է դաբրո։ Այս խաղը ում է ձեռք տալիս, ովքեր են ստացել հրահանգներ, նախորդ ֆիլմում էլ կարծեմ ասել եմ, Ալիևը անմիջապես թագուց է ստացել դաբրո, որ կվերադարձվի քեզ, Անգլիայի այդ պորնիկից, Պուտինն ու Էրդողանն էլ ստիպված պետք է կատարեին այդ ամենը, ինչպես նաև Կրեմլից, Մասադից ստացած և մասոններից ստացած հրահանգները, ով Լևոնը, Նիկոլը, Սերժը, Ռոբիկը, ամեն մեկը կատարեց իր սրիկա քայլը, որպեսզի այդ պատերազմը շատ արագ ձևով, բլիթ ձևով լուծվի ի օգուտ ազերիների։ Այստեղ կարևորը նա չէ, որ այս պահին Նիկոլը Հայաստանի ղեկին է, այս երեք սրիկաները չկան։ Կառավարությունը մեկը մյուսին հանձնելը դա ինչ է նշանակում։ Պետությունը պետք է ունենա տնտեսական աճ, ռազմական ծախսերի լրիվ ապահովում, բնակչության մինիմալ զամբյուղը ապահովել և ամեն տարի ավելացնել, դա ոչ մեկը չի կատարել, բացի հակառակ պրոցեսը, այսինքն Ռոբերտը Լևոնը Ռոբերտին հանձնել է ավերակներ, Ռոբերտը ավելի ավերել, այդ ավերակների փշրունքները հանձնել Սերժին, Սերժը այդ փշրունքներից իր փայը տանելով, արդեն մահացող Հայաստանը տվել է Նիկոլին։ Այսինքն այստեղ մեղավորը Լևոնն է, և հետագայում ԿԳԲ-ի կոմից ստիպած և Մասադի կոմից ստիպած Ռոբերտ Քոչարյան, Սերժ Նարիմանով և Նիկոլ Փաշինյան։ Իսկ եթե որևէ մեկը կփորձի երկրորդ անգամ շեշտել, որ Արցախյան առաջին պատերազմը հաղթել ենք, հիմա պարտվել ենք, ոչ մի անգամ ոչ հաղթել ենք, ոչ էլ պարտվել ենք, Անգլիան մեր վզին դրեց Արցախը, որպեսզի ավելի աղքատ ապրենք, հետո վերցրեց և նվիրեց այս ոչխար Ալիևին։ Այժմ այն հարցը, որը սկզբից բարձրացրել են, երբ որ Արցախում արդեն Ստեփանակերտն ու Շուշին բնակչություններ վտանգի տակ Զանգեզուրը, ունենալով մեծ հնարավորություն, միթե Պուտինը կամ Անգլիան կանգնեցեց Էրդողանին կամ Ալիևին, այլ որևէ մեկ ուշ։ Իհարկե այդ պահին Էրդողանին հիշեցրեցին Էրդողանի անալիտիկները, որ պատմաբանները, որ կա այսպիսի մի փաստաթուղթ, որի մասին այժմ ես խոսում եմ։
այն նախապայմանը, թե այն բանալին, ինչու պետք է Թուրքիան այստեղ 10 դար մնար եւ հիմա նորից մնա։ Բանալին դա Հայաստանն է։ Եթե Թուրքիան ոչնչացնում է հայ ազգին ամբողջությամբ կամ վերացնում Հայաստանը եւ Թուրքիայում գտնվող գաղտնի ծածուկ հայերին ու Հայաստանը ամբողջությամբ ավերում, ապա անգլիացիներին այլևս այս տարածաշրջանում Թուրքիա կոչվող պետությունը կամ թուրք վայրակ ցեղախումբը հարկավոր չէ, եւ նա անմիջապես այլ երկրների օգնությամբ կվերացնի եւ կստեղծի ինչ-որ Ամերիկայի Միացյալ Նահանգները, մի 2 միլիոն բուլղարացի, մի 2 միլիոն հունգարացի, մի 50 միլիոն անգլիացի, մի 20 միլիոն ֆրանսիացի եւ կլինի միացյալ մի երկիր։ Թուրքիայում այդ մասին հասկացել էին արդեն 14-րդ դարում, 1353 թվականից սկսած, երբ որ գրվել է այդ գիրքը Թուրքիայի գոյատևման բանալին։ Եվ 17-րդ դարում 1670-ական թվականներից սկսած անգլիական լրտեսները մինչև վերջին գիրքը, այդ գաղտնի տպագրված գիրքը հայտնաբերել եւ ոչնչացրել են։ Թուրքերից մեկը դա հանձնում է մի հայի, ասելով, որ ձեր տներում սա ման չեն գա։ Եվ այս հայը իր զավակների, բարեկամների միջոցով այդ գիրքը հասցրել էր մինչև մեր օրերը, որը թե ում ձեռքում է, ես այդ չգիտեմ եւ չեմ կարող ասել, միայն կարող եմ ասել, որ թարգմանությունը կարդալուց հետո հասկացա, որ Թուրքիայում նույնպես կան խելացի մարդիկ, որոնք հասկանում են, որ իրենց գոյատևման տվյալ տարածաշրջանում, հին Հայաստանում, այս ամբողջ կարմիր Թուրքիա կոչող տարածությունում, դա միայն Հայաստանի եւ հայերի տվյալ տեղանքում, Հայաստան եւ Թուրքիայում գտնվելու նախապայմանն է։ Եթե հայերը այստեղից վերանան, անգլիացիք անմիջապես թուրքերին կվերացնեն։ Դրա համար Արցախյան պատերազմի ժամանակ ոչ թե Պուտինը խնդրեց կանգնեցնել կամ հրամայեց Ալիևին կամ Էրդողանին խնդրեց կամ միջամտեց կանգնեցնել, այլ հենց Էրդողանը կանգնեցրեց, քանի որ Էրդողանը կատարել էր իր առջև դրված հարցը՝ Արցախը հանձնել ազերիներին։ Դրանից հետո Էրդողանը իր պոչը քաշեց և հեռացավ։ Այժմ Պուտինն է թպրտում այդ թփուտներում, կեղտոտ ջրերում, մանգալով իր կեղտոտ խաղերը։ Պուտինը այսքանը չի հասկանում, քանի որ Էրդողանը ավելի պատրաստված և ավելի սրիկա ու ավելի ճկուն ազնավորություն է, կամ ոչխար Ալիևը, կամ Պուտինը։ Դրա համար Էրդողանը, երբ որ հայտարարում է, Ղրիմը մերն է, մենք պետք է պայքարենք Ղրիմի համար, դա ուզում է անգլիացիներին բաց հասկացնել, որ եթե ուզում ես մենք սա վերացնենք, ապա մենք սա էլ պետք է վերցնենք եւ այսպես շարժվենք առաջ, որպեսզի մենք այստեղ մնանք, դու մեզ չվերացնես։ Իրենք լավ հասկանալով Անգլիայի կեղտոտ խաղերը բոլոր դարերում եւ իրենց տված սրահանգների արժեքները, հասկացել են, որ իրենք ոչ մի տեղամասի, սկսած եվրոպական երկրները, մերձավոր արևելքի, Իրան, Հայաստան, Վրաստան եւ այլն ամբողջ երկրները, ոչ մեկը իրենց մասին դրական կարծիք չունի։ Դա նրա համար է, որ Անգլիան իր անունը բարձր պահելով թուրքերին ստիպել է կատարել նա, ինչը իր համար ցանկալի։ Եվ այդ գրքում նաև նշվում է մի այսպիսի դրվակ, որպեսի հայերին պատահական
չլինի, որ վերցրել եւ պայմանավորված ոչնչացնում են։ Նաեւ անգլիական տիվ եւ այլն բոլոր հիվանդությունների ժամանակ հայաբնակ Թուրքիայում գտնվող տարածություններ 17-18-րդ դարերում փոխանցվել են այդպիսի բաներ, բայց հայերը հմուտ եւ նախնադարյան դեղամիջոցներ, նաեւ բուսամիջոցներով կարողացել են արագ դուրս գալ այդ ամեն աղետներից։ Շատ սարսափելի բաներ կա նաեւ այդ գրքում նշված, որտեղ թուրքերը իրենք գնահատելով իրենց տվյալ տեղամասում ապրելու իրավունքը ձեռք բերելու բանալին, նշում են նաև, որ իրենք անիծված են նրա համար, քանի որ իրենք կամ պետք է մեզ ոչնչացնեն, հետո իրենք վերանան, կամ պետք է այնքան խաղան, որը նույնպես չունի ապագա, որպեսի մենք նույնպես գոյատևենք տվյալ տեղամասում։ Ռուսների համար նաև վերջերս Թուրքիային հետ գաղտնի հանդիպման ժամանակ Պուտին Էրդողան աննախադեպ պայմաններում, առանց պայմանների, առաջնահերթ ռուսական նավերը թույլ տալ անցնելու դարդանելի Բոսֆորի նեղուցներով, Ռուսաստանը համաձայնվել էր Հայաստանը ամբողջությամբ հանձնել Թուրքիային, հանձնել առանց կռվի և ստիպել հանձնվել, որից Էրդողանը հրաժարվել էր, Պուտինը չհասկանալով, թե պատճառը ինչն է, ինչ է հանդիսանում։ Դրա համար այսօրվա դրությամբ մեր միակ թշնամին Անգլիայի թագուհին է, և այսօրվա դրությամբ մեզ թշնամական տրամադրություն ունի ռուսական Կրեմլը, ոչ թե ռուս ազգը, ռուսաստանաբնակ ազգերն ու ցեղերը, այլ Կրեմլը, Պուտին, Լավրով և զինվորական մինիստր Շայգու, այդ երեքը, որոնց մասին նաև կլինի ֆիլմ, թե ինչպես դրանք պետք է նաև վերանան։ Այն ամենը, որը դուք պետք է հասկանայիք, իմանայիք, որ ոչ մի բան աշխարհում հավերժ չէ։ Այդ նույնը հասկացել են նաև թուրքերը։ Թուրքերի համար այսօր ավելի ձեռնտու է, որպեսի մեղի այդ ճանապարհը բացվելը ոչ թե ադրբեջանցի գնան Թուրքիա, այլ այդ ճանապարհով ադրբեջանական նավթը մտնի Թուրքիա արանքից անելով վրացիներին և Իրանի առաջ նույնպես նման հարց տնելով, քանի որ եթե մեղրին վերցնում են, իրանական նավթը մնում է օդից կախված կամ միջերկրական ծովով պետք է անցնի Թուրքիային, որպեսի Թուրք չմուծի։ Դրա համար, եթե մեղրու հարցն է, Թուրքիան այդտեղ կարող է առաջխաղացում կատարել, իսկ Հայաստանի վերացումը Թուրքիայի համար ձեռնտու չէ։ Եթե Թուրքիան դա կատարի, դա նույնն է, ինչպես Թուրքիան կատարեց 1915 թվականը, որը իրեն ձեռք չէր տալիս։ Այդտեղ բնակվող հայերը, մեր էթնիկ ողում բնակվող հայերը աշխատում էին օտարի համար և հարգմուծում թուրքերին, որը իրենց ավելի նպատակահարմար էր, քան անգյալ քրդերը։ Եվ դա թուրքերը հասկացել էին, բայց ճար չունենալով, մեծամասամբ քրդերի ձեռքով կատարեցին այդ ամենը։ Այսօր Թուրքիային ձեռնտու չէ, որպեսի 10 միլիոն ազրիները ներխուժեն Թուրքիա, այլ ձեռնտու է, որ թուրքերը ներխուժեն Ադրբեջան և պատնեշ դառնան նաև, որպեսի Հայաստանը մնա, քանի որ Հայաստանի գոյատևումը դա Թուրքիայի գոյատևման բանալին է։
Չկասկացեք, եթե Հայաստանը վերանա, Անգլիան այսպիսի հոյակապ երկու ծովերի արանքում եւ հատկապես Դարդանելի Բոսֆորի նեղուցներում, Կիլիկիայում, Ադանայում կթողնի թուրքերը մնան եւ ինքը թուրքերին հավերժ կտա այդ հնարավորությունը։ Դա բացառվում է, դրանից հետո ամենից շատը 5-10 տարվա ընթացքում Թուրքիան կվերանա ընդհանրապես աշխարհի երեսից եւ այդտեղ էլ անգլիական ծրագրավորված արդեն այդ թվականների համար գրքում, որտեղ գրված է, որ ագրեսոր եւ չվերափոխվող այդ վայրակ ցեղին եվրոպացիները ոչնչացրեցին, որին նաև վերջում մասնակցեց Անգլիան։ Ահա նաև այդ գրքից մեկ փոքրիկ հատված։ Եվ վերջում կորոնավիրուսի մասին։ Հայաստանում գտնվող մեր ընկերները նաև տարբեր երկրներից հավաքելով իրենց տեղեկությունները ինչ են նկատել այս օրերին։ Այն ինչը Հայաստանում են խոստանում, եթե դուք կատարեք այդ վակցինան ընդունեք, ապա ձեզ թատրոնի, կինոյի կամ այսքան գումար կտրամադրվի։ Դա նույնը արվում է ամբողջ Եվրոպայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Կանադայում, Լատինական Ամերիկայում, Ասիական երկրներում։ Այսինքն դա Անգլիայի տրված հրահանգն է, եթե կամավոր չեն գնում, գոնե շահագրգռելով ուղարկել նրանց։ Եվ ինչ է սպասվելու դրանից հետո, 1-2 տարվա ընթացքում այդ վակցինա ընդունածները կմահանան, քանի որ աշխարհի բնակչությունը շատ է, ես միակ բանն է, որ անգլացիների հետ համաձայն եմ, բայց դա ոչ թե աշխարհի ժողովրդների, ցեղերի, ազգերի պրոբլեմն է, դա անգլացիների պրոբլեմն է, քանի որ հայերը իրենց տիրապետության ժամանակ հայտարարել են ցանկացած պետություն, օրինակի համար Հունաստանում, ասել են ունեք այսքան տարածություն, այսքան տարածության մեջ իրավունք ունեք օգտագործելու այսքան վարելահող, և իրավունք ունեք ունենալու այսքան բնակչություն։ Եվ այդ թվականներին եղել են նաև այսպիսի հարցեր, օրինակի համար ինչի համար պետք է Իսպանիայում բնակվի 1 քառակուսի կիլոմետրի վրա 11 մարդ, իսկ Հունաստանում 6 մարդ։ Եվ դրա համար հայերը նաև կատարել են այսպիսի մեղմ ասած շատ գեղեցիկ քայլ, ամեն մի քառակուսի կիլոմետրի վրա պետք է ապրի 3-4 մարդ իրենց տիրապետության ժամանակ, ամենից շատը 6 մարդ, իսկ ծովային տարածությունները, լեռները և այլ տարածություններ, օրինակ ճայիշներ և այլն, չեմ մտնում դրանց մեջ։ Իսկ եթե մարդիկ դա կարող են նաև մշակել, դա նույնպես համարվում է տվյալ պետության հարստությունը և պետք է լինի այդքան մարդ։ Իսկ անգլացի քորինելով աստվածաշունչ, իմիջալյոց, երբ որ թուրքերին 17-րդ դարում, ինչպես Ստալինի ժամանակ, ամեն մի անձնավորության, ամեն մի ընտանիքի անդամի, որտեղ հնարավոր էր գիրկ լիններ, տանջամահ էին անում, նույնը նույնպես Եվրոպայում կատարվում էր 10-րդ դարում 992-96 թվականներին տպագրված աստվածաշնչի համար, որը հավաքում էին, քանի որ այդտեղ երկիրը 3 փղերի, 3 կրյաների, 3 այլ կենդանիների վրա էր, մինչև Կոպերնիկոսի հայտարարությունը։
բայց անգլացիկ ունենալով հայկական նաև աստղագիտության կողացված գրքեր, նրանք գիտեին, որ երկիրը կլոր է, պտտվում է արեգակի շուրջը, ինչու էին աստվածաշնչով այդքան դար նույնպես խաբում։ Նրանց անդադ պետք է խաբել, ոչնչացնել, և այժմ այս ամենադաժան ժամանակաշրջանն է, 3 միլիոն տարվա ընթացքում ամբողջ երկիր մոլորակի բնակչության համար, ամենադաժան ժամանակաշրջանը։ Եվ կորոնավիրուսից հետո, որը չկա, որը ավելի թույլ է, քան սովորական գրիպը, մարդիկ կմահանան, հետագայում նրանք ինչ են կատարելու։ Այդ Բիլ Գեյցյան, իբր Բիլ Գեյցն է, ոչ թե իրենք, սկսելու են բոլորին չիպավորել։ Եվ ինչ է ստացվում, չիպավորեցին, լավ թող չիպավորեն, հիմա էլ մարդիկ չիպավորված կգնան խանութ, իրեն ձեռքը դեմ կանեն, ինչքան գումար ունեն, ինչ-որ ուտելիք կառնեն, կուտեն։ Այդտեղ նրանք լինում են ամբողջությամբ կոնտրոլի տակ, նաև թե ում հետ ինչ են խոսում, ինչ են անում, վտանգավոր մարդկանց կոնտոն անմիջապես կվերացնեն, դու կերել, խմել ես, բանկն էլ ընդհանրապես թույլ չի տալիս, ամբողջ սիստեմը աշխատում է նորմալ։ Հետագայում այդ մարդը կգնա իր բարեկամի մոտ, բարեկամը մեկ հացի փոխարեն արդեն կգնի 2 հաց, ահա, սա էլ դրան օգնողն է, դրա կոնտոն էլ կվերացնեն, կամ սրա գլխին մի ուրիշ բան կսարքեն, և այդպիսով կմնան միայն ոչխարները, և նրանց հարկավոր են այդ ոչխարները, որպեսի բերք հավաքեն, ինչ-որ գործողություններ կատարեն, որպեսի Անգլիայի թագուհին և նման սրիկաներ նստած վայելեն երկիր մոլորակը, իսկ մնացածը լինեն ոչխարներ։ Դրա համար լավ կարդացեք այդ սև մագիան, մարդու որդին, իբր Անգլիայի թագավորը մարդ է և նրանից անորեն ծնված Քրիստոսը մարդու որդի է, իսկ մնացածը ոչխարներ։ Դուրս եկեք այդ իրավիճակից, ոչ միայն դուրս եկեք այդ իրավիճակից, այլև հասկացեք, որ դուք ունեք միայն մեկ թշնամի։ Եթե ես չտայի այս բանալին իմ ամբողջ ֆիլմերում, ապա դուք կարող էիք տարբեր կարծիքներ ունենալ, թե այս կողմից է վտանգ, այն կողմից է վտանգը, թե ձեզ համար, թե Թուրքիայի համար, թե ազերիների համար, թե ռուսների համար, թե հենց անգլիացիների համար, միակ վտանգը միայն Անգլիայի թագավորական ընտանիքն է, այլ վտանգ չկա, միայն կարող է լինել բնական երկաշարժ, ուժեղ քամիներ, փոթորիկներ և այլն, իսկ մնացած բոլոր դեպքերում միայն նրանք են ձեր միակ թշնամին, ոչ ոք չի փորձի ձեր վրա հարձակվել, եթե նրանցից դաբրո չստանա։ Եվ նորից վերադառնանք այս քարոյրյա պատերազմին և սրանով վերջացնենք այս ամենը, թող չփորձեն անմեղ երևալ կամ գտնել ինչ-որ փրփուրներից կախվել Լևոնը, Ռոբերտը կամ Սերժը կամ Նիկոլը, բոլորը ծախված սրիկաներիք։ Եվ ամենասարսափելին նաև, որ ծախվել եք մի տականքի, ամենից շատը այս պուտանկային Ռուսաստանի Կրեմլի այդ պոռնիկին, որը իրենից ոչինչ չի ներկայացնում, նա նույնպես ձեր նման լրտես է, ձեր ընտանիքի բարօրությունը դուք դրանով չեք փրկելու, այսպես թե այնպես, որպես լրտեսներ ձեզ զուգարանի թղթի նման օգտագործելու են և դենն է դեն, և քանի անգամ են ձեզ դենն է դել, նորից եք գլուխ բարձրացել, որպիսի դեն մին է դեկ, նորից կծառայենք, և այդպիսով ձեր կյանքը նման չէ կյանքի, և ձեր ապրածը նման չէ ապրածի, ախով վախով ապրելով ամբողջ կյանքը, որ հայերը սա չիմանան, հայերը նա չիմանան։ Հայրը ամեն ինչ էլ գիտեն, գիտեն Ռոբերտի փողերը որ երկրներում են, որ երկրներում կարող է հայտնվել Լևոնի, Դավիթը, որ հենց տանը, որ
համարի տանը, որտեղ կարելի է Ռիտա Սարգսյանին երեխաներ վաճառողին գտնել, որտեղ կարելի է Սերժ Նարիմանովի մյուս եղբորը Սաշիկին գտնել, որը հյուրասել է ատոմակայանի 30 միլիոնը և կարող է ամեն պահի այդ խողովակը պայթել և ոչ միայն Հայաստան, Թուրքիա, Պարսկաստան, Ադրբեջան բոլորը ավիրել և այլ հարցեր, որոնց պատասխանը այս շորսը այնքան են խորացել կեղտի մեջ, որ չունեն։ Եվ այսօր Հայաստանում գտնվողները միայն մտածում եք, որ սրանք ձեր աստվածներն են այս շորսը, քանի որ ձեզ տվել են հաց, երկիր մոլորակում, ձեր նման տականքները, որպիսի գոյատևեն։ Իսկ ապրել միայն ուտելու համար և ուտել միայն կծնվելու համար, դա միևնույն է, որ ավելի լավ էր մահանայիք, քան դա կատարեիք։ Եվ այսօր, եթե Հայաստանում մնացել են գոնե մի քանի մարդիկ, նրանք պետք է սրանց վերացնեն և Նիկոլ կոչվող տականքին, անմիջապես ռուսներին դուրս հրավիրել Հայաստանի Հանրապետությունից, ասելով, որ Կրեմլյան, ռուսական Կրեմլը հայ ժողովրդի, հայ ազգի թշնամին է, և մենք ցանկություն չունենք, որպես Հայաստանի ղեկավարներ, հայ ազգի թշնամու հետ համագործակցել կամ բարեկամական կապեր ունենալ։ Այսքանը, և հիշեք, որ ես ինչի այս ֆիլմը տեղադրեցի և մի քանի շաբաթ էր այս ֆիլմը փորձում էի տեղադրել, թե չէ վերջում տղաները տեղադրի, ինչի համար, քանի որ թուրքերը շատ լավ մտածել են իրենց անելիքը, որ եթե մենք չլինենք, ապա իրենք այստեղ պետ չեն անգլիացիներին այլևս։ Այսինք անգլիացիներն նրանց բերել են մեզ ոչնչացնելու համար, և մենք պետք է լինենք, որպեսզի իրենք էլ լինեն այստեղ։ Այսքանը։